Միացրեցի։ Так, ուրեմն գնացինք։ Այսօրվա մեր թեման նպատակներն են։ Նախ ուզում եմ հարցնեմ ձեզ այնց բարև Ինգա ջան։ Ուզում եմ հարցնեմ դուք ընդհանրապես ունեք տետր, որտեղ գրառում եք ձեր նպատակները, կա այդպիսի հասկացողություն ձեզ համար։ Ունեք ձեր նպատակների տետր։ Այո, ունենք։ Ես ունեմ, այո։ Շատ լավ։ Ուրեմն հիմա ես ձեզ այն հիմնական կանոնները պետքա ասեմ, որոնք են նպատակների ճիշտ ձևակերպման հիմնական կանոնները ու ոնց անեք, որ այդ նպատակներին ավելի էֆեկտիվ ձևով հասնեք։ Նախ, նպատակը ինքը սկսվում է հենց առաջի հերթին ցանկությունից։ Ամենաառաջի բանը, որ դա ցանկությունն է։ Հետո ցանկությունը արդեն փոխակերպվում է նպատակի, ճիշտ է։ Այսինքն սկզբից մարդը ցանկանում է ինչ-որ բանի հասնել, հետո այդ ցանկությունը իր համար դառնում է նպատակ։ Ոնց ենք անում, որ նպատակ դառնա, ցանկությունը, երբ որ դուք գրում եք թղթի վրա, ցանկացած ցանկություն, որը գրվում է գրքի վրա, արդեն տետրի վրա, ինքը արդեն դառնում է նպատակ։ Այսինքն, եթե դուք ուզում եք ձեր ցանկությունները իրականացնեք, իրան պետքա դարձնեք նպատակ եւ աշխատեք կոնկրետ քայլերով ձեռնարկեք, որպեսզի ձեր նպատակը իրականություն դարձնեք։ Ուրեմն եւ ձեր նպատակները պետքա լինեն անձնական, այսինքն վերաբերեն միայն ձեզ, որովհետեւ տեսեք, դուք կարող ասենք երեխեքի հետ կապված ինչ որ նպատակներ դնեք, հա, երեխեքի հետ, չգիտեմ, երեխես ավարտի ես ինչ շատ ծնողներ դե մտածում են, չէ՞, երեխուն ամուսնացնելու հետ կապված, երեխուն ուսում տալու հետ կապված, երեխուն այսպես կամ չգիտեմ հարազատների մամանց հետ այսպես, դա ճիշտ չի, քանի որ ամեն մարդու նպատակներ պետքա վերաբերեն հենց իրան, որովհետև նպատակը իրականանում է այն դեպքում, երբ որ ծնվում է շատ մեծ ցանկությունից։ Երբ դուք ուրիշի փոխարեն ինչ որ նպատակ եք կազմում ձեզ համար, հա, այդ մարդը իրականում ինքը չի ցանկացողը, այսինքն ինքը չի այդ այն եռանդով ոնց որ դուք ցանկանում եք այդ նպատակը իրականացնել, դա իրանը չի լինում։ Հետևաբար ամեն մարդ նպատակ դնում է իր համար։ Սա ուրիշի համար նպատակ դնելը դա շատ սխալ երևույթ է, որովհետև էլի եմ ասում, այդ ցանկությունը այդ մարդու մեջ չկա։ Երկրորդ բանը, որ շատ կարևոր է նպատակների իրականացման համար, դա հավատն է։ Ձեր նպատակները պետքա լինեն այնպիսին, որ ձեր ուղեղը, ձեր ենթագիտակցությունը հավատա դրանց իրականացմանը։ Օրինակ, դուք կարող դնեք, ենթադրենք, չգիտեմ, մի տարի հետո ես $100,000 փող եմ աշխատում։ Բայց ձեր ուղեղը հիմա այս պահին չի ընկալի դա որպես իրականություն, որպես ճշմարտություն, հասկանում եք։ Այսինքն ձեր դրած նպատակը պետքա լինի իրականանալի։ Օրինակ մարդկա ուզում է մի 20 կիլոգրամ նիհարի։ Հիմա եթե դուք դնեք, որ ուզում եք 20 կիլոգրամ նիհարել, այդ նիհարելը ձեր ուղեղը այս պահին կարա չընկալի, որ դուք 20 կիլոգրամ պետքա նիհարեք։ Բայց օրինակ եթե դուք դնեք, որ դուք նիհարում եք 5 կիլոգրամ, այդ 5 կիլոգրամը դառնա ձեզ համար նպատակ, գնաք 5 կիլո նիհարեցիք, հաջորդ 5 կիլոգրամը նիհարելու համար նորից էլի դնում եք նպատակ, այսինքն քիչ-քիչ, այսպես դուք ձեր այդ 20 կիլոգրամի ցանկությունը դարձնում եք իրականանալի։ Հասկանում եք իմաստը, ինչ եմ ուզում ասեմ։ Պետք չի այնպիսի նպատակ դնել։ Օրինակ հիմա եթե ենթադրենք դուք ստանում եք $1,000, մարդկա որ ստանում այդքան կամ լավ $500, նորեկները հատկապես որ նոր եկել են $500, ասենք մարդը փող է ստանում, չպիտի դնի, որ ինքը մի տարի հետո պետքա ստանա $50,000, որովհետև ուղեղը այս պահին ինքը ի վիճակի չի դա ընկալելու, ձեր ենթագիտակցությունը չի ընկալի այդ ձեր դրած նպատակը որպես ուժեղ նպատակ, որպես իրականանալի նպատակ։ Այսինքն $500-ից դու չես կարող մի անգամից $50,000 հասնես, էլի։ Դա պահանջում է իհարկե ժամանակ։ Հետևաբար կարելի է դնել, ենթադրենք հիմա դուք եթե ստանում եք $500 ամսական, մի տարի հետո ձեր եկամուտը կկազմի $1,000-1,500 ամսական կամ $2,000 ամսական, բայց ոչ 50,000 մի անգամից։ Այսինքն ձեր նպատակները պետքա այնպեսին լինեն, որ ձեր ուղեղը, ձեր ենթագիտակցությանը փոխանցվող այդ լիցքերը իրանք լինեն ընկալելի։ Ուրեմն
Պետք է դնել բարդ նպատակներ եւ շատ լավ աշխատել այդ նպատակների իրականացման վրա, որովհետեւ երբ որ դուք դնում եք բարդ նպատակ, արդեն այդ բարդ նպատակը բաժանվում է մասերի ու դուք կամաց այդ մասերի վրա աշխատելով հասնում եք ձեր այն դրած բարդ նպատակի վրա։ Պիտի պարտադիր գրել ձեր նպատակները։ Անպայման գրի առեք։ Այդ պահին ձեր մեջ ինչ որ ցանկություն առաջացավ, խորը մտածում եք, ուզում եք այդ ցանկությունը իրականություն դարձրեք, դա դարձրեք ձեզ համար նպատակ, գրեք թղթի վրա եւ ոնց որ դուք գրելով այդ նպատակը գրի առնելով, ձեզ համար ձեր ուղեղին տալիս եք ծրագրավորում։ Այսինքն սա իմ նպատակն է։ Ես պիտի աշխատեմ սրան հասնելու վրա։ Ու ինչ եք անում դուք սկսում եք արդեն ուղեղով անընդհատ աշխատել ձեր գրածը ամեն օր ընթերցելով, անընդհատ աշխատում եք իրան իրականություն դարձնելու վրա։ Երբ նպատակը գրված չի թղթի վրա, դա ընդհանրապես ցանկություն է, այսինքն օթում են, որ ասում մի բան գրակեցինք, անցանք առաջ։ Դա ցանկություն է, դա չի կարա նպատակ լինի, եթե ինքը գրված չի թղթի վրա։ Ու նայեք անպայման, որ ձեր նպատակը ձեզ ինչ որ օգուտ բերի, այսինքն դուք ձեր մեջ պիտի հարց տաք, նայելով ձեր նպատակին, պետք է հասկանաք, ձեր նպատակին հասնելով, ինչ օգուտ կունենաք դուք։ Նայում եք ձեր գրած նպատակին։ Իմիջիայլոց, եթե դուք ասենք նպատակ եք դնում, ինքը պետք է լինի կոնկրետ որոշակի, կոնկրետ չափելի, այսինքն պետք է լինի ժամկետ սահմանված իր համար, դուք պետք է կարողանաք չափել եւ պիտի լինի որոշակի, կոնկրետ։ Այսինքն, երբ որ մարդը ուզում է ենթադրենք տուն, չպիտի ասի, ես ուզում եմ մեծ տուն։ Պետք է նշի, քանի սենյականոց է այդ տունը, քանի ննջարան, խոհանոցը, ինչքան, սենյակները, որ կողմանայում, բաղնիկ զուգարան, չգիտեմ, քանի հարկանի, այսինքն հստակ ձևով պետք է ձևակերպված լինի այդ նպատակը։ Ենթադրենք մարդը ուզում է կարդալ գիրք, պետք է նշի, ինչ գիրք է ինքը ուզում կարդա, ինչքան ժամկետում է ուզում այդ գիրքը կարդա, այդ գիրքը իրան ինչ կտա, այսինքն ձեր նպատակից քաղվող օգուտը եւս դուք պետք է ձեր մոտ գրի առնեք, որոշեք, այսինքն որ դու նայում ես, ես այս նպատակս իրականացրեցի, դա ինձ ինչ է տալիս։ Եթե ձեր այդ նպատակի իրականացումը ձեզ ընդհանրապես որ դուք նայում եք, սենց երկու օգուտ է տալիս, այսինքն ոնց որ երկու պատճառ կա այդ նպատակը իրականացնելու, դա իհարկե սենց որոշակի չափով ձեզ մոտիվացնում է, որ դուք այդ նպատակը անպայման իրականացնեք։ Եթե պատճառները 5-ից 10 են, ձեր նպատակը արդեն լավ, սենց ինքը լավ կարա ձեզ մոտիվացնի։ Իսկ եթե ձեր նպատակին այդ հասնելու օգուտները, որ դուք նայում եք, դրա համար եմ ասում, որ դուք նախապես պիտի գրեք ձեր նպատակին հասնելու օգուտները, երբ որ ընթերցում ես, որ այս իմ նպատակին հասնելով ես կունենամ սա ու 20 պատճառ, դուք տեսնում եք 20 բան ոնց որ հետևություն, հա, այդ նպատակին հասնելուց 20 հետևանք, որ դա ձեզ օգուտ է տալիս, այդ ժամանակ ինքը այնքան ուժեղ ձեզ մոտիվացիա է տալիս, որ ձեզ կանգնացնել չի լինի։ Այսինքն ձեր նպատակները հենց նպատակի արդյունքը պիտի լինի ձեր ամենաուժեղ մոտիվացիան։ Եվ մի բան էլ ասեմ, որ նպատակը պետք է լինի ձեր կողմից, ձեր սրտի կողմից բխված։ Շատ մարդիկ լսելով ուրիշներին, ենթադրենք մեկը ուզում է ասենք ինչ որ, չգիտեմ, մեծ տուն ունենա, չգիտեմ, ես իմ քանի գարաժներով, բանով, ունենա թանգանոց մեքենա, այս ինչ մակնիշի, այսքան բանով, խցիկով, բանով, ինքն էլ է իր մոտ դնում է, այն որ ասում է, այդ նպատակ է դնում, բայց ինքը չի հասնում դրան, որովհետև դա իր սեփականը չի, ինքը պրոստը ուրիշից լսեց, մտածեց, որ հա, կարելի է ես էլ էս նպատակ դնեմ իմ առաջ, բայց դա ինքը չի հասնում դրան, որովհետև դա իրան չի մոտիվացնում, դա ուրիշինն է, դա ուրիշի երազանքն է, դա ուրիշի ցանկությունն է, ուրիշի նպատակն է, դա ձեր սեփականը չի լինում, ձեր սեփականը պետք է լինի ձեր սրտից բխած, ամենաառաջին հերթին հաջողակ լինելու համար մարդը պետք է ունենա նպատակ, այդ նպատակները գրի թղթի վրա եւ դա պետք է լինի սրտից բխած ձեր ցանկությունը, ոչ թե ուրիշինը, այլ ձեր ցանկությունը։ Եվ ինչքան շատ են այդ նպատակի իրականացումից ձեր քաղած օգուտները, այնքան ավելի մեծ մոտիվացնող է ինքը եւ այնքան ավելի մեծ էներգիայով, ավելի մեծ եռանդով եք դուք աշխատում ու բնականաբար ավելի արագանում է ձեր այդ նպատակին հասնելու ուղին։ Պիտի դուք անալիզ անեք, այսինքն ինչ ունեք այս պահին եւ ձեր նպատակին հասնելու համար ձեզ ինչա պետք։
Այսինքն եթե օրինակ ուզում ենք էլի նիհարելու պահը վերցնենք, որովհետև այստեղ հիմնականում սաղս էլ այդ խնդիրը ունենք, այդ մեր նպատակներից մեկն է, հա, այն ընդհանուր ամենաընդհանուր նպատակն է, որ բոլորից մոտ կա։ Օրինակ, եթե ուզում ենք նիհարել, ոնց ենք անալիզ անում, նախ եւ առաջ կանգնում ենք կշեռքին, այսինքն տեսնում ենք մենք այս պահին ինչքան ենք կշռում։ Դա հենց կոչվում է անալիզ, այսինքն այս պահի դրությամբ ինչ ունենք, մենք ինչքան ենք ուզում նիհարել եւ ընտրում ենք ոնց որ այդ մեր նպատակին հասնելու համար գործողությունների արդեն պլան ենք մշակում եւ մշակում ենք վերջնական ժամկետը։ Օրինակ, ինչքան ժամանակում ենթադրենք, մինչեւ ամսվա վերջ ես նիհարում եմ, ասենք 5 կիլոգրամ, կամ մի ամսում ես նիհարում եմ 5 կիլոգրամ կամ չգիտեմ 10 կիլոգրամ։ Բայց նենց որ ձեր ուղեղը ընկալի էլի, որ դուք իրոք այդքան կարաք նիհարեք։ Եվ ինչ է պետք դրան հասնելու համար, հա, գործողությունների պլանը որն է, օրինակ, քայլել, օրական 10,000 քայլ, հետևել սննդակարգին, հետևել մեր ֆիզիկական ակտիվությանը, չգիտեմ, օգտագործել մեր պրոդուկտներից, դա արդեն իսկ գործողություններ են, որ դուք մշակում եք ձեր ուզած չափին հասնելու համար, ձեր ուզած արդյունքը ստանալու համար, գործողություններս որոնք են, անել այս բաները, որպեսզի ես հասնեմ իմ նպատակին։ Եթե դուք ուզում եք օրինակ կարդալ ինչ-որ գիրք, նախ պետք է որոշեք ինչ գիրք եք ուզում կարդալ, հետո փնտրեք այդ գիրքը, գտնեք այդ գիրքը, հետո արդեն մտածեք օրական քանի թերթ եք դուք կարդալու, ասենք չեք կարող ասեք ես այս տարի կարդալու եմ 100,000 գիրք, որովհետև 100,000 գիրք չեք կարող կարդալ, կամ այս տարի կարդալու եմ 100 հատ գիրք, այդ արդեն 100 հատը բաժանում եք ամիսների վրա, ուրեմն ինձ ամսական պետք է այսքան գիրք կարդալ, դա արդեն իսկ պլանավորում է, այսինքն դուք հստակ ձեր քայլերը պլանավորում եք։ Հիմա եթե մարդը ուզում է դառնա տնօրեն, բնականաբար ինքը որոշում է կոնկրետ ժամկետ, ինչքան ժամկետից եմ ես դառնում տնօրեն։ Այդ գրում է թղթի վրա, ես տնօրեն եմ ժամկետով կոնկրետ նշած ներկա ժամանակով։ Ես գիտեմ ինքան ինչ որ ուզումի ժամանակ ոնց որ ես հարց տվել է ինչի ներկա ժամանակով, այդ կասեմ։ Ուրեմն նշում ենք պարտադիր ներկա ժամանակով մեր նպատակը, որ արդեն մենք հասել ենք դրան։ Նշեց տնօրեն, հիմա տնօրենի համար պետք է 1000 բալ։ Նշում է 1000 բալի հասնելու համար իրան ինչա պետք, ամսական ինչքան գործընկերա պետք։ Այդ գործընկերները պետք է անեն ակտիվություն, քանի գործընկեր պետք է ինչքանի ակտիվություն անի, որ ինքը հասնի այդ նպատակին։ Այսինքն այս լրիվ դուք պլանավորված գրում եք, թե ձեր նպատակին հասնելու համար ինչ գործողություններ ա պետք, ինչ քանակությամբ անեն, որ դուք հստակ իմանաք, թե հա խոնավա է, սարի։ Հա։ Որ դուք հստակ իմանաք ձեր անելիքները, ձեր գործողությունները, ձեր պլանավորումը, այդ ամեն ինչը։ Հիմա դուք նաև ձեր նպատակին հասնելու համար ձեզ պետք են գալու լրացուցիչ գիտելիքներ ձեռք բերել, ճիշտ է, որովհետև ինչքան մարդը պրոֆեսիոնալ է, այնքան ավելի հաջողակ է, այնքան ավելի արագ է հասնում իր նպատակներին։ Հիմա օրինակ մեր գործում ձեզ ինչ է պետք, որպեսզի դուք ավելի առաջ գնաք, ավելի հաջողակ դառնաք ու ձեր դրած նպատակներին կոնկրետ ավելի արագ հասնեք։ Ենթադրենք, ձեզ պետք է սովորել վաճառքի հմտություններ, որովհետև մեր գործում դուք գիտեք, որ վաճառքի ֆակտորը կա, այսինքն այստեղ կա պրոդուկտ, այստեղ կա վաճառք եւ բնականաբար մեզ պետք է զարգացնել վաճառքի հմտությունները։ Ինչ ենք անում, սկսում ենք սովորել վաճառքի հմտություններ։ Մենք աշխատում ենք թիմի համար, թիմի հետ։ Ինչ է պետք սովորել։ Պետք է սովորել լիդերությունը, մարդկանց հետ փոխադարձ հարաբերություններ հաստատել եւ այլն, այսինքն դրանք բոլորը նոր գիտելիքներ են, որ հիմա օրինակ Ռուզանի պարագայում իրան պետք է ենթադրենք ուղիղ եթերներ կազմակերպել նումերալոգիայի պահով, որոնց միջոցով ինքը կարա զբաղվի հաճախորդների ներգրավմամբ։ Իրան ինչա պետք զարգացնել իր նումերալոգիայի գիտելիքները, վերհիշել, թարմացնել եւ այլն։ Այսինքն այն ձեր հաջողության ճանապարհին պետքա լրացուցիչ նոր գիտելիքների ձեռքբերում, եղածի ամրապնդում, այսինքն անընդհատ մենք կարիք ունենք կատարելագործման։ Սա եւս դեպի նպատակների իրականացում տանող ճանապարհի մի մասն է, որը պարտադիր պետքա լինի։ Հետո ուրեմն որ դուք
գրի եք առնում այն արգելքները, որ կարաք հանդիպեք ձեր ճանապարհին։ Այսինքն ձեր նպատակը ունեք դուք, հիմա գրում եք ձեր նպատակներին հասնելու ճանապարհին ինչն է ձեզ խանգարում։ Իրականում մարդիկ տարբեր sense պատճառներ են հորինում, որ այս ինչը խանգարում է ինձ, այն ինչն է խանգարում, այն ինչն է խանգարում, այս հանգամանքը, այն հանգամանքը, բայց երբ որ ռեալ sense մտածում են ու գրի են առնում իրանց խանգարող հանգամանքները, տեսնում են, որ իրականում այդ խանգարող հանգամանքը նենց չի, որ ինքը իրոք լուրջ խանգարող հանգամանք է, էլի, այսինքն կարելի է շատ հանգիստ շրջանցել այդ հանգամանքները։ Եվ այս պահը եւս կարևոր է, որպեսզի դուք հասկանաք, որ նախ նպատակների ճանապարհին արգելքներ կհանդիպեք շատ, ցանկացած հաջողակ մարդիկ անցել են այդ բոլոր արգելքների մեջով։ Ցանկացած հաջողակ մարդիկ եւ ընկել են, եւ բարձրացել են, եւ ընկել են, եւ բարձրացել, լիքը արգելքներ են հաղթահարել, եւ ասենք տարբերությունը այն է, որ հաջողակները ընկնելուց հետո նորից բարձրացել են, իսկ այն անհաջողակները ընկել են ու այդպես էլ մնացել են։ Այս է շատ մեծ տարբերություն է եւ դուք ձեզ համար հենց սկզբից պիտի ընտրեք դուք հաջողակ եք թե անհաջողակ եք։ Նման դեպքեր եղել են ձեզանից շատերի հետ, կոնկրետ ասենք ինձ հետ համագործակցության ժամանակ ես զգացել եմ, որ այդ մարդը արդեն են, որ ընկնելու պահին է, որ ինքը հեսա կփոշմանի, ուզում է ամեն ինչ թողնի, հետ կանգնի, բայց հենց հաջողությունը եղել է նրանում, որ այդ մարդիկ նորից հստակ իրենց համար որոշել են, որ ոչ, ես չեմ հանձնվելու, ես պիտի առաջ գնամ, ես պիտի հասնեմ իմ նպատակին։ Այդտեղ արդեն կախված է ձեր նպատակի մոտիվացիան, այսինքն ձեր այն որ ասում էի նպատակը ինչ օգուտ եք դուք քաղում ձեր վերջնական արդյունքը, ինչ եք ունենում ձեր նպատակի իրականացման արդյունքում, դա ձեզ ուժ է տալիս, որ դուք բոլոր արգելքները հաղթահարելով շարժվեք առաջ, այն որ ասում է վիժու ցել, նի վիժու պրիգրադ, հիմա բանն է, այդ նպատակս տեսնում եմ ու կոնկրետ գնում եմ այդ նպատակի ուղղությամբ, ճանապարհին թե ինչ է կատարվում, այդ ինձ չի հետաքրքրում։ Այսինքն պետքա դուք կոնկրետ ձեր առաջ այդ նպատակը ունենաք, որ հստակ շարժվեք այդ նպատակի ուղղությամբ։ Բացի այդ դուք պետքա ձեր մեջ անալիզ անեք, թե ձեր շրջապատում ինչ մարդիկ կան, որ կարան ձեզ օգնեն ձեր նպատակի իրականացնելու հարցում։ Օրինակ, սենց ասեմ, ձեր ընկերների մեջ լիքը մարդիկ կան, որ ենթադրենք իրանք չեն ուզում օգտվեն մեր պրոդուկտից, հա, կամ չեն ուզում բիզնես կան, բայց այդ մարդիկ իրանք ենթադրենք ունեն լիքը ծանոթներ կամ կարան ունենան լիքը ծանոթներ, որ կուզենան օգտվեն մեր պրոդուկտից կամ ասենք բիզնեսի փող աշխատելու կարիք ունեն, կուզենան փող աշխատել։ Հիմա դուք կոնկրետ պետքա նաև հասկանաք, թե այդ մարդկանց ինչով կարաք դուք օգնեք, հա, իրանցից դուք օգնություն եք խնդրում, բայց դուք էլ ինչ որ մի բան այդ մարդկանց ոնց որ որպես շնորհակալություն, որպես բան ոնց որ փոխադարձ կապ է էլի ստեղծվում։ Դուք իրան եք լավություն անում, ինքը ձեզ է լավություն ա։ Այստեղ ոնց որ հանդես է գալիս, են որ ասում է ինչ ցանես, այն էլ կհնձեն։ Ինչ գործողություններ անում ենք, ինչ մենք տալիս ենք, էլ մեզ հետ է գալիս։ Բնականաբար ինչքան մենք շատ տանք մարդկանց, այնքան ավելի շատ է մեզ հետ գալիս։ Ու մի բան էլ ասեմ, երբ որ ինչ որ մի բան անում եք, այդտեղ դիտարկեք ոչ թե ձեր անձնական շահը, այլ թե ինչով կարող եք դուք այդ մարդուն օգնել։ Թեկուզ հենց թեյի պահով, հա, վերցնենք թեյը կամ ասենք կապ չունի ցանկացած պրոդուկտ։ Երբ որ դուք մարդուն պատմում եք այդ պրոդուկտի մասին, մի մտածեք ձեր շահի, ձեր եկամտի մասին, որ այս մարդը ես չայ ծախեմ $20 փող աշխատեմ, կամ ես ինչը ծախեմ, այսքան փող աշխատեմ, կամ այս փաթեթը վերցնի ինչ լավ է, մի անգամից ասենք մի $60-80 փող կաշխատեմ։ Առաջի հերթին ձեր շահի մասին մի մտածեք։ Մտածեք դուք ինչով կարող եք օգնել այդ մարդուն, այսինքն այդ փաթեթը որ տալիս եք, ինչով եք դուք օգնում այդ մարդուն, ինչ եք տալիս իրան, ինչ օգուտ կստանա այդ մարդը։ Հավատացեք ինչքան շատ եք դուք տալիս, ինչքան այն որ ասում ոչ թե ձեր մասին եք մտածում, այլ դիմացինի մասին եք մտածում, ուզում եք լավ բան անեք, օգնեք, ինչքան շատ մարդկանց օգնեք, այնքան դրա հաստատ 10-պատիկ, 20-պատիկ ու շատ անգամ ավելին ձեզ կվերադարձվի։ Այսինքն մի մտածեք մենակ ձեր օգուտի, ձեր շահի, ձեր եկամտի մասին։ Մտածեք ինչով կարող եք ու մեր կամպանիայի այդ արժեքն են հենց եթե դուք լավ հիշում եք
արժեքներից մեկը մենք տալիս ենք ավելին, քան մարդիկ սպասում են, այսինքն իրանք չեն տալիս, այն որ ասում այնքան, ինչքան մենք ենք իրանց համար աշխատում։ Իրանք տալիս են ավելին, քան մենք ենք իրանց համար աշխատում, քան մենք ենք իրանց օգուտ տալիս։ Այս կամպանիայի այդ սկզբունքներից մեկը հիմնված է հենց այս սկզբունքի հիման վրա, ոնց որ կառուցված է սրա հիման վրա, որ միշտ իրանք տալիս են ավելին, որովհետև գիտեն ինչքան ավելին տան, այնքան իրանց հաջողությունը ավելի մեծ կլինի, այնքան ավելի արագ իրանք կհասնեն իրանց հաջողությանը, այնքան ավելի պայծառ կլինի իրանց հաջողության ճանապարհը։ Դա շատ կարևոր է եւս, որ ամեն մեկս մտածենք ոչ թե մեր շահի մասին, այլ թե ինչ ենք պատրաստ մենք տալ, ինչ ենք տալիս, ինչ ենք ուզում տալ ու ինչով կարող ենք օգնել դիմացինին։ Եվ այս ամեն ինչը սրանք 9 քայլեր էին, քայլերը որոնք էին, ուրեմն նորից ասեմ ես, առաջինը ցանկությունը գրում ենք թղթի վրա, դա դառնում է նպատակ, երկրորդը հավատը, երրորդ կետը, որ անպայման գրում եք այդ ձեր ցանկությունը, որ դարձնեք նպատակ, չորրորդ կետը որոշում եք, թե ինչ օգուտ կստանաք ձեր նպատակին հասնելուց, ինչքան շատ լինի ձեր օգուտը, այնքան ավելի մոտիվացնող է ինքը դառնում եւ այնքան ավելի մեծ էներգիայով եք դուք առաջ գնում ու արագացնում եք ձեր հաջողության հասնելու ճանապարհը։ Հինգերորդ կետ անալիզ եք անում, այսինքն այս պահին ինչ ունեք դուք եւ ինչա պետք ձեր, օրինակ եթե ֆինանսական վիճակն եք ուզում փոխեք, վերլուծում եք դուք հիմա ինչ ֆինանսական դրության մեջ եք գտնվում եւ ձեր ինչի եք ուզում հասնել։ 6-րդ կետը դնում եք վերջնական ժամկետ ձեր նպատակի իրականացման համար, քանի որ ելի եմ ասում, պետքա դա լինի չափելի, որ ձեր ուղեղին դուք անընդհատ այդ հրահանգը տաք, որ այսքան ժամանակում ես պետքա տեղավորվեմ, որ հասնեմ իմ նպատակին։ 7-րդ կետը որոշում եք այն արգելքները, որոնք կանան խանգարեն ձեր նպատակին հասնելու ճանապարհին։ 8-րդ կետը որոշում եք հստակ, թե ինչ գիտելիքներ են ձեզ պետք ձեր նպատակին հասնելու համար։ Եվ 9-րդ կետը որոշում եք, թե ինչպիսի մարդկանց շրջապատը կարա ձեզ օգնի ինչ-որ մի բանով ձեր նպատակի իրականացման համար։ Իսկ 10-րդ կետը արդեն ընդհանրացնելով այս բոլոր կետերը, կազմում եք արդեն պլան, կազմում եք գործողությունների պլան եւ հստակ մշակում եք բոլոր քայլերը, ինչ եք դուք անելու ձեր նպատակին հասնելու համար։ Որոշում եք ուրեմն ամենակարևոր ձեր նպատակը ու սկսում եք հիմնականում աշխատել հենց դրա վրա։ Ասենք ինչ ենք անում։ Գրում եք թղթի վրա 10 նպատակ։ Հետո դրանցից ամենակարևորը սենց շրջանակի մեջ եք առնում։ Կենտրոնանում եք դրա վրա։ Դուրս եք գրում այդ նպատակը թղթի վրա, առանձին այդ ձեր ամենակարևոր, այսինքն գիտեք ոնց կարաք մտածեք, եթե ես կախարդական փայտիկ ունենամ, այս 10-ից որ մեկը կուզենամ, որ ինքը իրականանա ամենաառաջնահերթ։ Դուրս եք գրում այդ ձեր նպատակը, ամենակարևորը, որ այդ պահին ձեզ համար ամենակարևորն է։ Ու սկսում եք աշխատել իրա վրա։ Մշակում եք գործողությունների պլանը, գրում եք խանգարող հանգամանքները, ինչը կարա ձեզ խանգարի, մտածում եք պլանը, ովքեր կարան ձեզ օգնեն ձեր այդ նպատակների իրականացման համար, դնում եք հստակ ժամկետ եւ ենթագիտակցության մեջ դուք արդեն պատկերացնում եք, որ դուք արդեն հասել եք այդ նպատակին։ Սա 11-րդ կետն է, 11-րդ կետը դուք արդեն ենթագիտակցության մեջ պատկերացնում եք, որ դուք հասել եք այդ նպատակին։ Այսինքն ենթադրենք էլի եմ ասում նիհարելու պահով մենք արդեն պատկերացնում ենք, որ մենք այդ 5 կիլոգրամը նիհարել ենք ու դա ինչքան երջանկություն է մեզ տալիս, սիրուն ֆիգուրա ունենք, մարդիկ սաղ կողքից ով նայում է տեսնում են, որ մենք նիհարել ենք, ինչ օգուտ կտա։ Առաջի հերթին մենք մեր առողջությունն է, չէ՞ լավանում։ Քաշը ավելորդ քաշից ազատվելով մեր առողջությունն է լավանում։
Մեր ինքնագնահատականն է բարձրանում, երբ որ մենք հայլու մեջ նայում ենք։ Ես կոնկրետ հիմա ասում եմ կոնկրետ իմ հետ, հա, ինձ մոտիվացնում ենթադրենք։ Հայելու մեջ նայելով մեզ ավելի լավ ենք զգում, ավելի սիրուն ենք տեսնում։ Շրջապատը արդեն սկսում է կոմպլիմենտներ անել, վայ ես ինչքան ես նիհարել եւ այլն։ Մարդիկ արդեն տեսնում են մեր փոփոխությունները, առողջապես մենք ավելի լավ ենք մեզ զգում։ Պլյուս դրան մեր բիզնեսն է առաջ գնում, որովհետև մարդիկ մեզ տեսնելով, արդեն հարց ու փորձ անելով, ինչ է արել, ոնց է արել, մենք սկսում ենք մեր պրոդուկտներից պատմել ու դրանով արդեն բիզնեսն է առաջ գնում։ Այսինքն այն վերջնական նպատակները, վերջնական արդյունքը, սա դե ես մի քանիսը թվարկեցի, ամեն մեկը ունենում է իր մոտիվացնող պատճառները եւ բնականաբար այդ վերջնական արդյունքի վրա ֆիքսվելով արդեն մոտիվացիա մեծացնելով մարդը առաջակայլում ու պլյուս դրան իմ նիհարելու արդյունքում ես տեսնում եմ նաեւ կոնկուրսին մասնակցելու հավանականության այդ բանը, հա, գումարը շահելու մեծությունը, ինչքան շատ նիհարեմ, այնքան ավելի հավանականությունը մեծ է որ կոնկուրսին կշահեմ, այսինքն այն հետևանքները, որ ես կունենամ նիհարելուց հետո Սա եւս ու ես մտովի արդեն պատկերացնում եմ, որ ես նիհարել եմ, ասենց սիրուն ֆիգուրա ունեմ, ասենց արդեն ես շահել եմ այդ կոնկուրսը եւ այլն, ամեն մեկը ձեր բնականաբար ձեր ենթակիցակցության մեջ պատկերացնում եք ձեր այդ արդյունքը, ինչու որ ձեր այդ նպատակից ստամ եք։ Հաջորդ որոնցի, այս մրցույթը դեռ չի ավարտվել, իմանալով արդեն ավարտվել էր։ Չէ, մրցույթը չի ավարտվել, մրցույթը ամեն ամիս ունենում ենք, հիմա էլ ինքը ուժի մեջ է էլի, հիմա էլ այդ մրցույթը ավելի ճիշտ ամսի 1-ից ինքը գործում է մինչև մյուս ամսվա երևի 4-ը կլինի, ավելի ճիշտ մինչև ամսվա վերջ, բայց ամփոփվելու է երևի մյուս ամսվա 4-ին, չգիտեմ, վերջնական ամփոփումը երբ կլինի, ամսի 1-ից ենք մենք տեղադրել մեր արդյունքները, մեր այն որ ասում են նախնական տվյալները, հիմա այդ մրցույթը ուժի մեջ է, բայց նոր մարդ այս պահին չի կարա միանա մրցույթին, էլի։ Հա, նորի չի կարա միանա։ Հաջորդ կետը ուրեմն 12-րդ կետն եմ ասում, 12-րդ կետը ձեր պլանը դուք պիտի ամրացնեք, ամրագրեք ձեր համառությամբ եւ հստակ որոշմամբ։ Այսինքն ամեն ինչ անեք, այս իմ ասած այն պահն է, որ մարդիկ ընկնում են, բարձրանում են եւ ձեր ինքնավստահությունը, ձեր համառությունը պետքա ստիպի ձեզ առաջ գնալ։ Ինչքան ուզում ա դուք ընկնեք, ինչքան ուզում ա դժվար լինի, ինչքան ուզում ա արգելքներ հանդիպեք ձեր ճանապարհին, դուք ձեր համառությամբ առաջ եք շարժվելու եւ հասնելու եք ձեր բոլոր նպատակներին։ Եթե այս իմ ասած քայլերով հերթականությամբ դուք շարժվեք, բոլոր հարուստ մարդկանց, եթե դուք ուսումնասիրեք իրանց կյանքը, կտեսնենք, որ ճանապարհին շատ արգելքներ են իրանք հանդիպել։ Ու ասենք դաժե դեպքեր են եղել, որ այն կարգի դեպքեր, որ այդ մարդը արդեն հույս չունի, էլի, էլ չի կարող շարունակել, բայց իր համառությունը ու իր հստակ որոշումը, որ ինքը այդ նպատակին անպայման պիտի հասնի, ստիպել են, որ ինքը վեր կենա, շարժվի, քայլի առաջ եւ հասնի իր նպատակներին։ Հիմա տեսեք, կա համակարգ, որ կոչվում է SMART համակարգ։ Այդ SMART համակարգը բաղկացած է 4 կետերից։ Հիմա ես թելադրում եմ այդ 4 կետերը, կարող եք ձեզ գրել, ինչ է պետք կոնկրետ նպատակին հասնելու համար։ Ուրեմն, կոնկրետություն, որ ասեցի, հստակ դուք պիտի որոշեք այդ ձեր նպատակը, կոնկրետ ինչ եք դուք ուզում, ու այդ կոնկրետությունը շատ կարևոր է։ Ձեր նպատակ երկրորդը ուրեմն չափելի պետքա լինի նպատակը, արդեն ասեցի չափելի ոնց է ժամանակային առումով, ենթադրենք գումար եք ուզում, ինչքան գումար եք ուզում, ինչքան ժամանակում եք այդ գումարը ուզում, իհարկե ենթագիտակցության համար հասկանալի թվերով պետքա լինի դա, որ դուք ընկալեք, որ ձեր ուղեղը հասկանա, որ դա կարելի է հասնել, ոչ թե այն որ ասում ասենց ինչ որ անպագորգոր բաներ կրակեք ու դուք էլ չհավատաք էլի ձեր ասածին։ Երրորդ կետն է հենց դա, որ հասանելի լինի, այսինքն դուք գիտակցեք, որ կարաք հասնեք դրան։ Չորրորդ կետը իր արժեքավորվածությունը, значимость, հա, ռուսերեն ասած, значимость, իր կարևորությունը։ Այս էլ հենց այն վերջնական արդյունքը, որ հասնում եք, ինչքանով է կարևոր ձեզ համար այդ վերջնական արդյունքը, որը պետք է անընդհատ ձեզ մոտիվացնի, որ դուք ձեր նպատակների իրականացման փուլով գնաք։ Որը Նայրոց կոնկրետություն, կոնկրետность, измеримость, այսինքն չափելի լինի ինքը, երրորդը достижимость, այսինքն հասանելի,
Եվ չորրորդ կետը значимость, այսինքն կարևորությունը իր, ինչքանով է կարևոր ինքը ձեզ համար, այդ նպատակի կոնկրետ արդյունքը, որ նայում ես, այդ արդյունքը քեզ համար ինչքանով է կարևոր, որ կարա քեզ էներգիա տա, ուժ տա, մոտիվացիա տա, որ դու անպայման քայլես այդ ուղղությամբ։ Ուրեմն ինչ ենք անում։ Հիմա արդեն ամփոփելով այս ամեն ինչը, ինչ ենք անում։ Առաջի կետը դնում ենք նպատակ։ Այս հիմա արդեն ամփոփում ենք այս ամեն ինչը։ Դնում ենք նպատակ։ Գրում ենք նպատակը, գրելով մեր նպատակը մենք ոնց որ ակտիվացնում ենք իրան։ Որովհետև էլի եմ ասում, թղթի վրա գրված նպատակը ինքը մեծ ուժ է, ինքը ավելի որոշակի է, ինքը ձեզ տալիս է պատկերացում, տալիս է ուժ, որ դուք ամեն օր նայելով, ամեն օր կարդալով ձեր նպատակը եւս մեկ անգամ մոտիվացվեք, եւս մեկ անգամ լցվեք էներգիայով ու ամբողջ ուժով շարժվեք առաջ։ Երրորդ կետը, ուրեմն դնում եք ժամկետ եւ եթե ինքը շատ մեծ նպատակ է, բաժանում եք մասերի։ Բաժանում եք, օրինակ, միացած արտահայտություն կա, չէ՞, ինչպես ուտել փղին, պատասխանը բաժանել մասերի, այսինքն մաս։ Հիմա ինչպես փիղ ուտել, այդ արտահայտությունը հենց այնց ուղակի փղին չի էլի վերաբերում։ Դա ժամանակի բանն է, հենց ժամանակ, մեծ նպատակը, փիղը հենց ինքը մարմնավորում է մեծ նպատակ, ինչ որ մեծություն։ Եվ բաժանել մասերի, այդ էլ մարմնավորումը հենց ցույց է տալիս այդ դրան հասնելու ճանապարհը, էլի ոնց ուտենք, այսինքն նպատակ ունենք, ոնց ուտենք, այսինքն ոնց հասնենք այդ նպատակին, բաժանենք փոքրիկ մասերի եւ ամեն մի փոքրիկ մասին հասնելով արդեն հասնենք մեր այդ մեծ նպատակի իրականացմանը։ Ուրեմն գրում ենք ցուցակ, այս 4-րդն է։ Գրում ենք ցուցակ, թե ինչ կարող ենք անել նպատակին հասնելու համար։ Այս հենց այդ փղին հասնելու ու ուտելու բանն է, գործողությունների պլանն է, էլի։ Կամաց Վիլջան։ Կամաց քաղցրես։ Զգուշ չթափես վրա։ 5-րդ կետը, արդեն ամփոփում ենք ոնց որ, դնում ենք նպատակ, գրում ենք նպատակը, բաժանում ենք իրան ժամկետների, եթե շատ դժվար է բաժանում ենք մասերի, 4-րդ կետը, գրում ենք ինչ նպատակ, ինչ փուլերով կարանք անցնենք, ինչ մասերի բաժանենք, որ հասնենք այդ մեր մեծ նպատակին, եւ կարգավորում ենք մեր այդ գործողությունների պլանը, այսինքն կարակ դուք դնեք իրան ըստ հերթականության, որ պետք է հերթով անեք ձեր այդ գործողությունների պլանը, կարակ ընտրեք ըստ արժևորության, այսինքն ընտրեք ամենակարևորը, դա անեք, հետո հաջորդը կարևորը, դա անեք, հետո հաջորդ կարևորը, դա անեք, այս տարբերակը կոնկրետ ավելի ճիշտ է, որ դուք մեջից ընտրում եք կարևորը, ձեզ համար այդ պահի ոնց որ բանը նպատակը կոնկրետ դնում եք դա ու ամեն ինչ անում եք, որ այդ նպատակին հասնեք։ Եվ 6-րդ կետը գործել եւ 7-րդ կետը այդ գործողությունները անել ամեն օր։ Ինչպես գիտեք, դիսցիպլինան ամեն ինչի հիմքն է։ Մենք պիտի, եթե չունենք դիսցիպլինա, եթե քաոսային գործողություններ պիտի անենք, մի օր անենք, մի օր չանենք, այն որ ասма որոշել ենք նիհարենք, մի օր զբաղվենք, մի 10 օր չզբաղվենք, հետո նորից մի օր զբաղվենք, մի 5 օր չզբաղվենք, տենց արդյունքի չենք հասնում։ Եթե կոնկրետ դրել ես, որ դու պիտի հասնես դրան, ուրեմն զբաղվում ես ամեն օր պարտաճանաչ, դիսցիպլինիրованный քո առաջ գնում ես դեպի քո նպատակի իրականացում։ Եթե դրել ենք մեր առաջ, ասենք, հասնելու ֆինանսական այսինչ արդյունքին, ուրեմն ամեն օր կատարում ենք գործողություններ, ամեն օր գնում ենք դեպի մեր այդ նպատակի իրականացումը։ Եվ այդ ոնց ասեցի, այդ 10 կետերից նպատակը դնում եք, այդ նպատակներից ընտրում եք մեկը, աշխատում եք դրա վրա, հետո արդեն այդ մեկը հենց իրականացավ, անցնում եք հաջորդին։ Հաջորդին էլ հասանք, անցնում ենք հաջորդին։ Ու մի բան էլ ասեմ, պարտադիր գրեք նույնիսկ այն ամենափոքր թվացող ձեր նպատակները, որովհետև երբ դուք հասնում եք դրանց ու իրանց առաջ դնում եք այդ պտիչկան, այդ գալոչկան, որ դնում եք, արդեն ձեր մեջ ինքնավստահությունը մեծանում է։ Հիմա պատկերացրեք, օրինակ դուք ձեր առաջ նպատակ եք դրել, որ պետքա ոնց ասեմ, օրինակ մեկը մի նպատակ ասեք, որ ուզում եք հասնել այդ նպատակին։ Մեկը, ինչ որ մեկը, մի նպատակ ասեք, մեծ։ Այս ամիս հարել 5 կիլոգրամ։ Ահա,
Այս ամիս նիհարես 5 կիլոգրամ։ Չէ, 5 կիլոգրամը այդքան մեծ նպատակ չի, ես շատ մեծ նպատակ եմ նկատի ունեմ, էլի։ Այսինքն, որ սկզբնական շրջանում կարա քեզ անհասանելի թվա այդ նպատակը։ Երկու գործընկեր ես հապվա համար։ Չէ, դա շատ փոքր բան է, լսի, այդ անիրականանալի բան չի, սենց մեծ։ Չէ, քո համար փոքր բան է, համար այս պահին մեծ բան է դառել։ Չէ, Դառնալ գլոբալի դիրեկտոր։ Ահա, դառնալ գլոբալնի դիրեկտոր, օրինակ։ Սենց մի հատ նպատակ, դառնալ գլոբալնի դիրեկտոր։ Գլոբալնի դիրեկտորը ինքը ահագին մեծ նպատակ է, հա, սենց բոլորիս համար, այս պահին ով կա, բոլորիս համար ինքը ահագին մեծ նպատակ է։ Հիմա, եթե դու մենակ այդ ուղղությամբ ես մտածում դառնալ գլոբալնի դիրեկտոր, անցավ մի ամիս դու գլոբալնի դիրեկտոր չդառար, անցավ 2 ամիս դու գլոբալնի դիրեկտոր, քո նպատակը մենակ է դա խոսքի։ Անցավ 3 ամիս դու գլոբալնի դիրեկտոր չդառար, անցավ մի տարի դու գլոբալնի դիրեկտոր չդառար, անցավ 2 տարի դու գլոբալի, արդեն հասկանում ես այդ նպատակը քեզ այնքան է բանանում նեղում, որ դու արդեն այսքան աշխատում ես, ու դու չդառար գլոբալնի դիրեկտոր, դա ախր քո նպատակն էր, դու չդարձար այդ գլոբալնի դիրեկտորը, բայց դու կարաս դնես փոքրիկ սենց մասերով բաժանես այդ քո նպատակը գլոբալնի դիրեկտորը բաժանես փոքրիկ մասերի ամեն ինչ սկսվում է նախ բինարնի ակտիվ լինելուց, այսինքն ունենալ 2 ակտիվ գործընկեր, ունեցար 2 ակտիվ գործընկեր, այդ քո առաջի քայլն է դեպի գլոբալնի դիրեկտոր հասնելու, հաջորդ քայլը մենեջերն է գալիս, դարձիր մենեջեր, հաջորդ քայլը դիրեկտորն է գալիս, դարձիր դիրեկտոր, հաջորդ քայլը, հասկանում ես, այսինքն այդ գլոբալնի դիրեկտոր, այդ գլոբալնի սենց ցանկությունը, նպատակը բաժանում ես մասերի ու ամեն մասի վրա առանձին Փիղուտելը այդ է, էլի։ Ինչը։ Հա, Փիղուտելը այդ է։ այո, այդ հենց փիղուտելն է։ Բացի դա, Ռոս, նայ, բացի դա, եթե քո նպատակը լինում է մենակ այդ մեծ գլոբալի դիրեկտոր դառնալը, որին դու այդքան սենց ամիսներով չես դառնում, ուրիշ ոչ մի բան չունես, գրած։ Արդեն տեսնում ես, որ դու ոչ մի բանի չես հասել, այդ խոսքի մի տարի անցավ դու ոչ մի ձեռքբերում չունես։ Արդեն ինքնագնահատականդ սկսում է իջնել, արդեն մոտիվացիան սկսում է իջնել, արդեն այն որ մտածում ես, որ դու ոչ մի բանի չես հասնում, բայց լիքը կյանքում նպատակներ կան, ոչ նաև գործի հետ կապված, էլի պարտադիր չի գործի հետ կապված են։ Ես անցած անգամ ցույց տվեցի իմ նպատակների տետրը, թե այն ամենամանրուքից բռնած, ենթադրենք երեխուն հեծանիվարնել, երեխուն բատուտ առնել, այս արեցինք, այն արեցինք ու ամեն մի այդ կետը իմ մոտ հիմա նշված է, գալոչկան դրած է, որ ես այդ մի նպատակներ իրականացրեցի, ես էլ իրականացրեցի ու երբ որ նայում ես դու քո ցանկը, տեսնում ես այդ ցանկում, որ ամեն ինչը ենթադրենք չի, որ դու չես հասել դեռ, այսինքն լիքը բաներ կա, որ դու հասել ես, հետո որ բացում նայում ես, ամեն մի պտիճկան բարձրացնում է քո ինքնագնահատականը, ամեն մի այդ գալոչկան, որ դրել ես, դա եւս մեկ իրականացված նպատակ է, եւս մեկ իրականացված նպատակ ու դա քեզ ուժ է տալիս, որ տես, ես սրան հասա, հիմա սրա վրա եմ աշխատում։ Իհարկե նկատի ունեմ այն ամենամեծը, չէ՞, այդ ամենամեծը բաժանում ես մասերի, մաս այդ հասնելով ամեն մասի առաջ դնում ես այդ գալոչկան, որ սրան էլ հասա, ես սրան էլ հասա, ու ամեն մի մասը հաղթահարելուց քո մոտ այդ ինքնագնահատականը բարձրանում է։ Դու արդեն տեսնում ես, որ չէ, փաստորեն ես ահագին բան եմ արել, ես ահագին առաջ եմ գնացել, ես լիքը նպատակներ եմ իրականացրել ու այդ ամեն մի ցանկությունը, որ ունես ու գրում ես, որ դարձնում ես քեզ համար նպատակ, ամեն մի այդ ձևի բանը, այն որ ասում է, ես այն ժամանակ դաժե մազի հարթուկից բռնացրած, այսինքն ինչ ուզել եմ, գրել եմ, որ այդ եղել է իմ համար ցանկություն, նպատակ, գրել եմ թղթի վրա ու ասենք, նու այն որ ասում եմ ֆինանսական վիճակում շատ վատ վիճակ էր, հա, ասենք վարկերի մեջ խրված, դաժե ենթադրենք այդ 20,000 դրամը ու ասենք այդ ավել մասը ինքը մեծ գումար էր ներկայացնում իր համար։ Նու կոնկրետ, հա, հարթուկի համար մեծ գումար էր։ Ես չէի կարող ինձ թույլ տամ առնեմ դա։ Ու դա եղել է, ասենք, եւս մի նպատակ, որ հետո իրականացվել է։ Ուզում եմ ասեմ, դաժե այն ամենափոքր բաները գրեք, որ դրանք կդառնան ձեզ մոտիվացնող լիքը ոնց որ էներգիա տվող բաներ։
գրեք դաժե այն ամենափոքր թվացող բաները, որովհետև ցանկացած այդ փոքրիկ բանի ձեռքբերում ձեզ ուրախացնելու է, ձեզ երջանկացնելու է, որտես էս էլ հասա։ Տեսեք ինչի օրինակ նույնիսկ ուսուցիչները իրանք ունեն իրանց պլանը, ճիշտ է, իրանք ամեն ամսվա համար ունեն իրանց մշակված պլանը։ Դա ինչի համար է, որ քաոսային գործողություններ չանեն, որ իրանք գիտեն, այսօր էս է իմ պլանը, սա, վաղը էս է իմ պլանը, սա, նույնիսկ ասեմ ձեզ այդ ցուցակի հետ կապված, հա, նույնիսկ մարդիկ, որ ենթադրենք թեկուզ դաժե նոր տարվա առևտուր անելու համար նստում են, գրում են ցուցակ եւ այդ ցուցակով գնում են գնումներ կատարելու, ճիշտ եմ ասում, ինձ թվում է բոլորդ էլ նոր տարվա առևտուր անելու համար նստում եք, գրում եք ցուցակը, կոնկրետ մեր տանը ամեն տարի այդպես է, իրար հետ նստում ենք, գրում ենք ցուցակ, ինչ ա պետք, ինչքան ա պետք, որ գնանք այդ առևտուրը կատարելու։ Ուզում եմ ասեմ, ամեն ինչը սկսվում է հենց այդ ցուցակից։ Այն որ գնումը արեցիր, էս ինչ առա դրեցի պտիչկա, էս ինչ առա դրեցի պտիչկա, էս ինչ առա դրեցի պտիչկա։ Այ նույն ձևով կյանքում ամեն ինչն է, ամեն ինչը ձեզ մոտ պետք է լինի պլանավորված։ Ռուժան, բան ես ուզում ասես։ Բան եմ ուզում ասեմ, դու վերջացրա, ես կոնկրետ օրինակով, շատ աշխատող օրինակով լրացնեմ քեզ Նիլջան։ Շատ լավ։ Ուրեմն սա նպատակների հետ կապված կոնցեպտը, ընդհանուր կառուցվածքը, ընդհանուր իր գաղափարը ոնց է աշխատում, ինչ գործողություններ պետք է անենք, ոնց ենք դնելու նպատակ ու ինչ ենք անում ամեն օր, առավոտյան եւ երեկոյան, արթնանալուց ու քնելուց առաջ կարդում ենք այդ մեր նպատակը, ամեն օր կրկնում ենք։ Եվ ելի եմ ասում, անպայման ներկա ժամանակով պատկերացնում եք ու գրում եք, որ արդեն ես հասել եմ այս նպատակին։ Հասա, այս ինչ օրը, այս ինչ ամսաթվին, այս ինչ տարեթվին, ես ենթադրենք տնօրեն եմ, դրեցիք, ամսաթվով բանով գրեցիք, մշակվում է գործողությունների պլանը, ամեն օր բացում եք ու նայում եք, այս ինչ օրը, այս ինչ ամսաթվին, ես տնօրեն եմ, ամեն օր ձեզ կրկնում եք, մտովի պատկերացնում եք, որ դուք արդեն տնօրեն եք, մտովի պատկերացնում եք այդ տնօրենը ձեզ ինչ կտա, լիքը էմոցիաներ, շնորհավորանքներ, 10-ի փոխարեն 12% ստանալու եք, ձեր եկամուտը 20%-ով աճում է մի անգամից, դուք արդեն սենց մարդկանց մոտ խոսալուց ասում եք ես տնօրեն եմ, այսինքն այն էմոցիաները, այն զգացողությունները պատկերացնում եք այդ ամեն ինչը։ Ամեն օր առավոտյան եւ երեկոյան արտանալուց ու քնելուց պարտադիր ձեր նպատակները ընթերցեք, որովհետեւ դա ձեզ տալիս է մոտիվացիա, դա ձեզ տալիս է ուժ, որ դուք անպայման դրան հասնեք, որ չմոռանաք, որ սա իմ նպատակն է, ես գնում եմ սրա ուղղությամբ, սա ինձ ուժ է տալիս, ես պետք է հասնեմ սրան, ես գրել եմ, որ արդեն այսինչ ամսաթվին ես հասել եմ։ Ինչի են գրում ներկա ժամանակով, որովհետեւ ներկա ժամանակով գրված նպատակը ինքը դառնում է արագ իրականանալի։ Եթե գործողությունների պլանը դուք արդեն իսկ մշակել եք, այսինքն եթե ես ասում եմ, որ ես դառնալու եմ տնօրեն, նայեք տարբերությունը, ես դառնալու եմ տնօրեն, սա լրիվ անորոշ ինչ-որ մի անժամկետ դրված ցանկություն է, ասենց ասեմ, ես դառնալու եմ տնօրեն, երբ ես դառնալու տնօրեն, չկա ժամկետ, դու կարող ես դառնում ես տնօրեն, չգիտեմ, մի 10 տարի հետո, կամ դու вообще դառնում ես տնօրեն ուրիշ կամպանիա գնալով ուրիշ կամպանիայում, այսինքն այստեղ դուք եթե դուք ուզում եք դառնալ տնօրեն, գրում եք, այսինչ օր, այսինչ ամսաթիվ, ես TLC ընկերությունում դարձա տնօրեն, ես արդեն տնօրեն եմ, գրում եք ներկա ժամանակով, ժամկետներով, տակը գրում եք իր պլանը, այդ նպատակի տակ գրում եք իր պլանը, գրում եք ինչն է խանգարելու ձեզ այդ տնօրեն դառնալու ճանապարհին, ենթադրենք մարդկանց առարկությունները, չհավատալը, կամ չգիտեմ, այսինչը, ասենց կետերով դուրս եք գրում, ինչը կարա խանգարի ձեզ այդ ձեր ճանապարհին։ Գրում եք այն ամեն ինչը կարա օգնի այդ ձեր նպատակի իրականացմանը, ենթադրենք, կարամ օգնեմ ես օրինակ, եռակում զանգեր անելով, իրար հետ պլան մշակելով, իրար հետ մարդկանց հետ խոսալով, իմ ուսուցումներով եւ այլն, այսինքն ինչը կարա ձեզ օգնող հանգամանք լինի։ Մի խոսքով, այն ամենը ինչ որ ասեցի, ցանկացած կյանքի իրավիճակի համար կարաք դուք օգտագործեք։
այդ ամենը կյանքի բոլոր ոլորտներում գործում է, սա չի վերաբերում մենակ բիզնեսին, սա չի վերաբերում միայն ինչ որ նյութական բաներին, սա վերաբերում է կյանքում բոլոր իրավիճակներին, բոլոր նպատակներին եւ ցանկացած նպատակի հասնելու համար դուք եթե իմ ասած այս նշված կետերով անեք այդ ամեն ինչը, ձեր նպատակին հասնելու ճանապարհը կդառնա ավելի կարճ, ձեր նպատակին հասնելը կդառնա ավելի ռեալ, ավելի իրական եւ դուք շատ ավելի կարճ ժամանակում, շատ ավելի արագ ձևով կհասնեք ձեր դրած ցանկացած նպատակի։ Սա այսօրվա համար այսքանը, որ ուզում էի ձեզ ներկայացնել, ինչպես կազմել նպատակները, ինչպես ձևակերպել դրանք, ինչպես հասնել դրանց, ինչ անել, ինչ գործողությունների միջոցով կարելի է ավելի արագացնել մեր նպատակների իրականացումը։ Հիմա լսում եմ ձեզ, ինչ հարցեր ունեք կամ առաջարկներ, կամ ընդհանրապես այս վեբինարը ձեզ օգնեց ինչ որ բանով, ինչ քաղեցիք այսօրվա մեր դասից։ Ես մի քանի խոսք երկարում եմ ասելու, եթե աղջիկների մեջ խոսողներ կան, թող խոսեն, հետո ես ասեմ կամ հակառակը, ոնց եք ուզում։ Ես մի հարց եմ ուզում տալ, Լիլիթ ջան, այնտեղ որ նշեցիք, որ խի ներկա ժամանակով ոչ անցյալով, որովհետև այնտեղ ինչ որ անորոշության պահ կա, երբ կարող սենց էլ անենք, ես դառնալու եմ տնօրեն։ Ու նշում ենք 2021 թվականի դեկտեմբերի 31-ին։ Վերջ։ Էլի չի խանգարում, բայց որ չի եղել ու հենց ներկայով նշեք ես տնօրեն եմ, էլի անորոշություն կա։ Չէ, նայ Ինգա ջան, դու նշում ես ես տնօրեն եմ ու դու պատկերացնում ես արդեն քեզ տնօրեն։ Դառնալու եմ տնօրեն, դու չես կարա պատկերացնես, որ դառնալու ես, ասենք, դու չես կարա այդ պահը պատկերացնես, բայց դու պետք է պատկերացնես այդ պահը, որ դու տնօրեն ես ու դու ինչ զգացողություններ ունես։ Դու պետքա անընդհատ ենթագիտակցորեն, պետքա քո ուղեղի վրա, քո ենթագիտակցության վրա ազդես, անընդհատ իրան ծրագրավորես, դու տնօրեն ես։ Ինքը սովորի այդ մտքին, որ դու տնօրեն ես։ Ինքը սովորի, որ քեզ սովորացնի մտածել որպես տնօրեն։ Հասկանում ես։ Դրա համար ենք մենք նշում ներկա ժամանակով դու պետք է ապրես այդ լրիվ զգացողությունները։ Ես հասկանում եմ, որ սկզբնական շրջանում դժվար կլինի պատկերացնել այդ ամեն ինչը։ Դա գալիս է ամենօրյա աշխատանքով։ Ամեն օր դու աշխատում ես քո ինքնաներշնչման վրա։ Ամեն օր աշխատում ես քո գիտակցությանը ծրագիրը տալու վրա։ Դու պետք է քեզ համոզես, որ դու տնօրեն ես։ Ոչ թե դառնալու ես, այլ արդեն ես։ Դու պետք է այդ զգացողությունները պատկերացնես։ Դու պիտի զգաս քեզ տնօրենի կարգավիճակում։ Պետքա անպայման պետքա լինի դա հենց այդ պահին դու պետք է զգաս ինչ ես զգում, դու արդեն տնօրեն ես դարձել, դու ինչ ես զգում։ Աչքերդ փակում ես ու պատկերացնում ես, որ դու տնօրեն ես, այդ պահին ինչ ես զգում դու։ Այդ զգացողությունները դու պետք է ապրես։ Երբ որ դառնալու եմ տնօրեն, այդ ապագայի զգացողությունները դու չես կարա ապրես, բայց երբ որ դու այս պահին տնօրեն ես, դու ապրում ես այդ ամեն ինչը։ Դու զգում ես, աչքերդ փակում ես ու քեզ զգում ես որպես տնօրեն։ Հասկացա՞ր։ Բայց նաև պետք է վայելես, չէ՞, այդ պահը, ասենք, այնտեղ որ դու նշում ես մարդիկ շնորհավորում են, բան, իրականում եթե դա չկա, դու չես էլ կարա դա ոչ զգաս, ոչ վայելես։ Ոչ, իսկ ով ասում, որ չկա։ Քո ենթագիտակցության մեջ դա կա։ Քո ենթագիտակցության մեջ դա կա։ Աշխատանքը ես որ ասում եմ պետքա կատարվի, այ հենց աշխատանքը էդ է կատարվում, որ դու քո ենթագիտակցությանը ծրագրավորում ես, որ դա կա։ Դու չես մտածում, որ դա չկա։ Հասկանում ես, դու պետքա քեզ այդ ծրագիրը մտցնես, որ դա տենց է։ Դողոչակյա։ Այսինքն դա արդեն կա, դու արդեն տնօրեն, եթե իհարկե տնօրենն է քո բանը, նպատակը, որովհետև կարող է քո նպատակը տնօրեն դառնալը չի, այս պահին քո նպատակը։ Օրինակի պահով ենք խոսում։ Դե այդտեղ օրինակը գնաց տնօրենի պահով, տենց է շարունակեցին։ Հասկացա, բայց կարող է այն ինչ որ ենթադրենք ուրիշի համար տնօրեն դառնալը այդ ամենագլխավոր նպատակն է, կարող է այս պահին քեզ համար ինչ որ ուրիշ նպատակ կա, առաջնային, որ ամենակարևորը դա է։ Դու պատկերացնում ես, որ դա արդեն դու ունես։ Եվ ամեն անգամ աչքերդ փակելով դու պատկերացնում ես քեզ այդ կարգավիճակում, այդ էմոցիաները, երբ որ դու զգում ես, դու երբ որ ասես տնօրեն եմ դառնալու, դու չես կարալ այդ պահին զգաս քեզ որպես տնօրեն։ Եթե դառնալու եմ, հա, դե կդառնամ։
բայց երբ որ ես արդեն տնօրեն եմ, ես զգում եմ այն ամենը, ինչ որ տնօրենի կարգավիճակում եմ։ Ես զգում եմ այդ ամեն ինչ, այդ էմոցիաները, այդ զգացողությունները, այդ որովհետև դու եթե պատկերացրեցիր քեզ արդեն իսկ այդ կարգավիճակում դու արդեն կարաս դա իրականություն դարձնես։ Ինչքան շատ ես պատկերացնում արդեն դրան հասած, այնքան իրականանալի պահ է դա լինում քեզ համար։ Հասկանում ես, երբ որ քո ուղեղը վсё ընկալեց, որ դու տնօրեն ես, վերջ, դու արդեն այն որ ասում եմ, վсё, արդեն դու հասկանում ես, որ դու կարաս տնօրեն լինես։ Դու պետք է ուղակի հասկանաս, դու տնօրեն ես, վերջ, դու տնօրեն ես, դու զգում ես ինչ է զգում, տնօրենը պատկերացնում ես ամեն ինչը, քեզ համար ոնց որ դարինում արդեն հասած բան, եւ դու, այն որ ասում եմ, քեզ համար դժվար չի լինում, էլի, հետո այդ տնօրենին ձգտելը, որովհետեւ քո ուղեղը արդեն հասկացավ, որ դու տնօրեն ես։ Երեխեք ես դուրս պետք է գամ։ Ուրեմն կարևոր մի հատ բան ասեմ նումերոլոգիայի հետ կապված։ Լիջան, եթե մի 10 տարի առաջ ես իմ համար լրիվ անճանաչելի գիտություն էր, սա կարամ գիտություն ասեմ, որտեղ իրոք աշխատող բան է ապացուցված, բայց նումերոլոգիայով մենք անցել ենք, շատ խորը անցել ենք, նույն բաները ընդեղ եմ լսել, շատ ճիշտ ես բացատրում։ Մենակ մի հատ հավելում անեմ, որ նպատակները գրեք բոլորը մեծատառերով։ Մեծատառերի էներգետիկան շատ ուժեղ է, շատ։ Իրանք գրելուց ոնց որ հրաշքներ են գործում։ Էդ էլ ես չգիտեի նորից նումերոլոգիայից եմ իմացել, որ Մաշտոցը սկզբնական շրջանում միայն ստեղծել է մեծատառերը, փոքրատառերը հետագայում են ոնց որ բան արել է, տպել, բայց հիմնականում ինքը մենակ աստուծո ստացել է այդ մեծատառերի էներգետիկան ու իրանք, որ մեծատառերով գրում ես, ես փորձել եմ շատ լավ աշխատում է։ Մեկ էլ մի բան ասեմ, ես վրազում եմ աղջիկներն սրանից 11 տարի առաջ, որ իմ տղան ու աղջիկը մի ամսում պետքա ամուսնանային, ու մեր բյուջեն 0 էր այդ պահին, լրիվ 0 էր, ես ընկա սենց մի հատ փոթորիկի մեջ, աղջիկս պետքա ամուսնանա գնա Մոսկվա, տղես անպետքա գնա Ուկրաինա ընդեղ ամուսնանա, ու սենց մի հատ կանգնել եմ մի հատ վիհի առաջ, չգիտեմ ոնց պետքա անեմ, որ դրանից դուրս գամ։ Ես առանց իմանալու այս մեթոդը, ուրեմն մինչև մեթոդին անցնելը ասեմ, արդեն մտածում եմ ոնց պետք է արվի, ինչ պետք է արվի, ու ես ունեմ մորաքրոջ աղջիկ, որ ինքը ձեռքից էլ շատ շնորհքով է, ասեցի ոչ մեկի չեմ ասելու, աղջիկաս պետք է գային նշանեին ու երկրորդ օրը տանեին Մոսկվա։ Փեսած խնդիր ուներ, բանակ չէր ծառայել, չէր կարող գար Հայաստան, խնամիներն եկել էին, որ իրան վերցնեն տանեն, առանց փեսայի նշանվեք են կարել։ Հիմա մտածեցի, որ պետքա մորաքրոջ աղջկա հետ ես այդ սեղանների պատրաստությունը տեսնում։ Հելա գնացի իրանց տուն, որ իրան ասեմ, որ ես քեզ եմ էլի որոշել, որ մենք երկուսով այդքան գործը պիտի անենք, մի 120 հոգի մարդ էին գալու։ Մեկ էլ ու այդքան մեր առաջ դրել եմ, որ այսքան խնամի է գալու, պիտի տեղավորվեք, սա։ Մորաքրոջս տղան ասեց, ցուցակ գրել ես, Ռուզան, ասացի, չէ, ցուցակ չեմ գրել, տեսնեմ ինչքան փող եմ ճարում, ըստ դրա ցուցակ կգրեմ, ասես լսի, ցուցակը գրի, որ ցուցակը գրես, փողը լինելու է, ասեմ, ախր որից կլինի, ասում է լսի, մեկը գնում է անտառ, սունկ հավաքելու, մաման ասում է, որ արջը հելնի դեմդ, կեղտը կշփես աշկերին, արջի աշկերին, ու կփախնես, մինչև աշկերը մաքրի արջը, դու կփախնես, ասում է, մամ, այդ պահին կեղտ որ դիշ ճարեմ, ասում է, որ արջը հելնի դեմդ, կեղտը ինքը իրան կգա, այսինքն վախից դու կալես կոտակը, էլի, հիմա ասում է, դու ցուցակը գրի, որ ցուցակը գրես, փողը գալու է, լսի եկա տուն, նստեցի, 120 հոգու համար ցուցակը գրեցի, ու մինչև այդ ումը դիմում էինք, պարտքով գումար էինք ուզում, ոչ մեկին ոչ չկար։ Ցուցակը գրում եմ ամուսինս դնում է ջեբը, այն ժամանակ գյուղապետ էր աշխատում։ Հելնում է գնում է Մասիս խորհրդակցության, ճանապարհին հանդիպում է մի հատ հերու շատ վաղուց չտեսած ընկերոջ,
հետաքրքրվում է, ասում է դու էլ ես բան էլի ցուցակում խավոր էին իրանք մի խոսքով, պետք է անպայման հրավիրվեր։ Ասում է, բա ինչ կա օգնելու, ինչով կարամ օգնեմ, ասում է, լսի գումարը չեմ ճարում։ Ձեր տարմա գրպանն ասում է, ինչքան ա պետք։ Ու Արտուրս են զարմացած, ասում է, լսի որ անգն ասես դու ցուցակը գրի գումարը կգա, դες ինչքան ճիշտ է։ Երկրորդ այդ բանը, որ արդեն երեխան հարսանիքի ժամանակ հələ ես պետք է գնամ Ուկրաինա, էլի բյուջե 0, գնում եմ տղա պսակելու։ Նստել եմ ցուցակ եմ գրել։ Հարսին այսքան ոսկեղեն, այսքան նվերներ, այսքան պարֆումերիա, սինիները, խնամիները, ճանապարհածախսը, նվագողները, հարսանիք։ Մի հատ ինձ գրում եմ ու գլխիցս ասեմ կայքեր ահելնամ։ Լսի, մինչև մեր թռիչքի օրը մի տող ջնջվելով, սենց մի քանի տող ջնջվելով, ես եկա հասա իմ նպատակին։ Գնացինք այս հենց էլ հարսանիք արեցինք ու ես զարմացա, թե որտից այդքանը ստեղծեց, բայց ես դեռ ժամանակ չէի հասկանում, որ այդ ամեն ինչ է ցուցակ գրելու։ Բա իրականում որտեղից էր գալիս այդ փողը։ Գալիս էր լսի ծանոթների միջոցով, նիսայով, մեկը որ իմանում էր պետք է գնամ, ասում էր ես այս հարցը ասենք կանեմ, այն մեկը ասում էր ես էսի կանեմ, ու սենց արդեն որ դու ցուցակը գրել ես, դու ինքը ճանապարհներ ես փնտրում։ Այ դա որ գործողություններ ես փնտրում, հասնես քո նպատակին։ Ձեռները ծալած չես նստում երկնքից իշնի։ Միանշանակ, այո։ Դու գնում ես մարդկանց մեջ մտածում ես ինչ անես, որ այդ նպատակներից կարողանաս իրագործել, ոչ ես գնալու հայտարարությունից։ Այ հիմա այդ պահն է։ Իրոք աշխատում աղջիկներ, իրոք աշխատում։ 0-ից չեղած տեղից աշխատում է։ Գրեք, մենակ գրեք մեծատառերը։ Դա ավելի հզոր է։ Շատ մերսի օրինակների համար, քո կյանքով կիսվելու համար Ռուզջաներ, այս էլ իրականում շատ ճիշտ է ասում Ռուզանը ու մտքի ուժի հետ կապված էլ ասեմ, որ այդ որ ասում եմ ամեն օր ընթերցեք, ամեն օր ինչ է Ռուզջան։ Ես հելա Արտուրը ուշանում այլ գնանք։ Հա Ռուզջան գնա։ Որ ասում եմ ամեն օր ընթերցեք ու պատկերացրեք, որ արդեն դուք դրան հասել եք, դա եւս իմ կյանքում շատ օրինակներով ես համոզվել եմ դրա իրականություն դառնալուն, որ շատ ճիշտ ասված բան է, որովհետեւ էլի այն ժամանակ էլի եմ ասում, երբ որ ֆինանսական խնդիրներ կային, բան է, որ անընդհատ ես սկսում էի մտածել այդ ուղղությամբ, մեկ էլ ոնց որ ես պատահական ինչ որ տեղից ինչ որ մի բան ոնց որ ծլեր։ Այն եղել է, ասենք, դաժե բանկում աշխատելու ժամանակ, սենց դե վարձ էի տալիս, տանվարձ եւ այլն, որ եղել է ձեռքս կոպեկ չի մնացել։ Այդ էլի գալիս էր նրանից, որ ես չէի պլանավորում իմ գումարը, իմ ծախսերը, որովհետեւ այն ժամանակ պատկերացում անգամ չունեի, հա, պլանավորման մասին, ֆինանսական այդ ֆինանսовая грамотность, հա, այդպես sense ասեմ, այդ ամեն ինչի մասին, դրա համար ոնց որ մի խոսքով առանց պլանավորման այդ ծախսերից բխող հետևանքները լինում էր նրանք, որ գալիս էր այն վերջի օրերը, որ արդեն աշխատավարձի օրեր է հեսա գալու, բայց իմ ձեռքին գումար չէր լինում։ Ու սենց սկսում էի մտածել, ասում էի, վայ, մի տեղից ինչ որ մի բան, մեկ էլ պարզվում էր, որ խնայողական հաշվից ինչ որ 5000 դրամ եմ գցել ու մոռացել եմ вообще այդ փողի մասին։ Ուզում եմ ասեմ, այս մտքի ուժը, որ մարդը իր ենթագիտակցության մեջ անընդհատ մտածելով, անընդհատ իր այդ հրահանգը տալով, իմացեք, որ դուք շատ ուժեղ ա ձեր մտքի ուժը, ցանկացած մարդ կարա հասնի ամեն ինչին, ինչ կցանկանա։ Ցանկացած մարդու համար անհասանելի բաներ չկա։ Այդ սահմանափակումները, այդ արգելքները, այն որ չեմ կարա, դա լրիվ գալիս է ձեր մտքի սահմանափակումներից։ Դուք ամեն ինչ կարող եք։ Յուրաքանչյուրը, որ հիմա այստեղ է, յուրաքանչյուրը, որ հիմա այստեղ լսում է այս զումը, ես ձեզ ասեմ, դուք ամեն ինչ կարող եք։ Բոլորդ կարող եք հասնել այն ամենին, ինչ կցանկանաք։ Միայն մնում է ուղղակի ճիշտ ձևով կազմել ձեր նպատակը, շատ մեծ, սենց որ ասում եմ, խանդավառությամբ, ամեն ձևի սենց դուք ձգտեք,
ձեր նպատակի իրականացումը ոնց որ ձեր նպատակի իրականացմանը, հա, ամեն ինչ անեք, որ ձեր նպատակը իրականացնեք եւ կտեսնեք այդ ձեր հավատը, այդ ձեր ուժը, ձեր վստահությունը, ձեր մոտիվացիան, ձեր այդ համառությունը ձեզ կտանեն նրան, որ դուք կհասնեք իրոք ձեր արժեվ դրած բոլոր նպատակներին։ Մենակ թե ճանապարհի կեսից հետ չդառնաք, հստակ իմանաք ինչ եք ուզում, հստակ իմանաք ուր եք գնում, ինչի համար է դա ձեզ պետք, այն որ ասեցի, ձեր վերջնական արդյունքը ձեզ ինչ կտա, այդ որ գրած ունենաք, տեսնեք, թե ինքը ձեզ ինչի համար է պետք, դա հենց այդ պետք լինելը ձեզ ուժ կտա, մոտիվացիա, եռանդ, էներգիա, որ դուք անպայման հասնեք ձեր նպատակներին։ Պարզ էր այսօրվա մեր թեման։ Հասկանալի էր, սպասում եմ մի հատ ձեր արձագանքները, ինչ կցանկանաք ձեր կողմից ասել։ Այո, Լիլ ջան, ամեն ինչ էլ հասկանալի է, շատ պարզ ձևով բացատրիր, ապրես, շատ շնորհակալ ենք ու ավելի ոնց որ sense ոգևորվեմ, չգիտեմ, ոնց բացատրեմ, այդ ամենը, շատ լավն էր, ապրես։ Մերսի Սոնջան։ Լիլ, բան ես ուզում ասես։ Լիլ։ Ապասել նաուշնիկի մարել, ինչ սրանով չեմ կարանալու խոսամ։ Հիմա լսվում է ձենը։ Հա, հիմա լսվում է։ Հանեցի նաուշնիկը։ Ալի ջան, շատ ամեն ինչ շատ հասանելի է։ Աղջիկներ ջան, բոլորս էլ գիտակցում ենք, որ ամեն մեկս մի կյանք ենք ապրում։ Մենք ինքներս մեզ շատ սիրում ենք։ Հուսով եմ ստեղ չկան այնց մարդ, որ իրան չի սիրում, չէ՞։ Հետևաբար, եթե մեզ շատ ենք սիրում, ամենալավ բաներն եք միանշանակ մեզ ցանկանում ու հետևաբար, քանի որ արդեն 100 հազարավոր մարդիկ վկայում են մտքի ուժի գրառված նպատակների ամենաարագ իրականացման փաստերը, եկեք մեզը չզրկենք այդ հաճույքից, այդ ճոխությունից, դժվար բան չի, գրենք մեր նպատակները տետրում, ոնց որ Ռուզանը խորհուրդ տվեց մեծատարերով Չամաչենք, որ ինչ-որ մեկը կարող է և կարդա այդ նպատակները, միգուցե հենց այդ մարդուն էլ մենք ինչ-որ չափով օգնենք, որ ինքն էլ հասկանա, որ արժի, որ ինքն էլ վերցնի իր նպատակներն գրի, ամենք երջանիկ կլներ, որ ինքներս ենք հասել մեր ուսացին, օգնեցինք մարդկանց իրանք էլ հասան։ Մի արեք աղջիկներ, ամեն ինչ ունակա մարդ կատարելու։ Պատկերացրեք մի հատ դեպք էլ ես հիմա պատմեմ, երևի թե գիտեք, որ ավտոն, որ եթե կանգնացնում են ավտոն, ինքը տեղից շարժվում է, վարորդ չկա ռուլի, հնարավոր չի այդ մեքենա կանգնացնել, գիտեք, չէ, երևի դեպքեր եք լսել, որ անգամ վրա երթ է լինում տեն ժամը, ընդհանրապես երևի մի 10 օր առաջ կլինի, 10 օր առաջ կլինի, մեր մեքենան ամուսինս ինձ եկավ Դավիթաշենից բերեց, մեքենան մի թեքության վրա կանգնացրեց, այդ ռուչնովը որ քաշեց, լավ չէր քաշել, դուրս եկավ մեքենայից, ես դուրս եկա ու զգում եմ մեքենան հետ է գնում, երեխեք, ես կարողացա մեքենան կանգնացնել, մինչև ինքը հետ եկավ, նստեց մեքենան տորմոզ տվեց, այդ պահին, երեխեք, այդ պահին դուք չեք պատկերացնի, ինչ կարգի է ձեր ուղեղը անջատվում ու ամբողջությամբ դուք ոնց որ մտածում եք, ես պիտի անեմ, всё, դուք չեք կարող մտածել, այդ ավտոն ես չեմ կարող, ես այդ պահին չէի մտածում, որ ես այդ տոնայանոց մեքենա չեմ կարող կանգնեցնել, ես ուղղակի կանգնացրեցի այդ մեքենան, մինչև ամուսինս հասավ, գարաժում մարդիկ զարմացել էին, նենց որ մենք ընդունակ ենք անելու ամեն ինչ, մենակ ճիշտ պետք է հասկանանք, մեր ներսի ուժը ճիշտ կիրառենք, դրեք նպատակ ու կհասնեք միանշանակ ճիշտ գործողությունների արդյունքում։ Շատ չվախացնել իմ ձենով, ես անջատում իմ ձենով։ Մերսի Լիլ ջան, շնորհակալություն։ Նուն ջան, բան ես ուզում ասես։ Ուզում եմ ասեմ շատ լավ էր, ամեն ինչ ընտիր էր, մենակ շուշուտ, եթե ուշացնում ես, ես մի քիչ լավ չեմ ուրլում։ Ինչ է շուշուտ նուն։ Նման վեբինարներ, զրույցներ։ Դե մենք օրու մեջ հանդիպում ենք, դու որ այդ խնդիրը պիտի չունենաս։ Չէ, այս թեմայով։
Այս թեմայով։ Պարզ։ Նույնջան զապիսը դիր ու անընդհատ նայ սաղորը սերիալի նման։ Եթե ես նոր Լիլիթի ձայնը չեմ լսում, շատ վատ է։ Լիլիթ քեզ կլոնա պետք է անել։ Լավ, երեխեք ջան, էլի կա մարդ, որ ուզում է ինչ-որ արտահայտվի։ Արմին, ինչ-որ բան ուզում ես ասես։ Հա, Աստղիկ ջան, բան եք ասում։ Ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել ու շատ հաճելի է, շատ հետաքրքիր է։ Ես երեք վերցրել եմ, նայել եմ, մտել եմ արդեն նայել Ռեյսի։ Բանը։ Հա, երեկվա մեր խոսակցությունից, որ ասեցի կնայեք։ Հա, մտել եմ նայել եմ մի քան։ Հա, Բրայան Թրեյսի, հա։ Շատ հետաքրքիր է։ Այո։ Ու ինչքան շատ ես լսում, այնքան շատ ես լինքը մտնում դրա մեջ։ Այո, մենք բոլորս սկսել ենք հենց դրանից։ Ես անձամբ սկսել եմ դրանից ու ամենակարևորը առաջնահերթ հենց գալիս է ամեն ինչը ձեր մտքերից։ Ամեն ինչի հիմքը մեր մտքերն է։ Իմիջիայլոց այս գիրքը խորհուրդ կտամ կարդաք, մտածիր եւ հարստացիր։ Սա շատ կարևոր գիրք է, կարակ ինտերնետով եթե բանա Նապոլեոն Խիլ մտածիր եւ հարստացիր, ստեղ 13 սկզբունքներ են գրած դեպի հարստության տանող քայլերը, ու ես հենց գրքի հետևում այդ 13 քայլերը բոլորը դուրս եմ գրել, կարամ ընթերցեմ ընդհանուր դուք հասկանաք գիրքը ինչի մաս։ Ուրեմն առաջի կետը ցանկություն, 13 կետերն եմ հիմա կարդում։ Ցանկություն, երկրորդը հավատ, երրորդ ինքնաներշնչում, դե սրա ամեն մեկի մասին մանրամասը գրված է գրքում։ Չորրորդ կետը գիտելիքներ, հատուկ անձնական փորձառություն կամ դիտարկումներ, այս սրա մասին էլ խոսացինք, որ ձեր նպատակին տանող ճանապարհին պետք է հատուկ գիտելիքները զարգացնեք։ Հաջորդը երևակայություն, մտքի արհեստանոց, այսինքն էս էլ են, որ արդեն երևակայում ենք, արդեն պատկերացնում էինք, որ տնօրեն ենք, բան այդ դա է։ Կազմակերպված ծրագրում, ցանկության փոխակերպումը գործողության, սա էլ հենց են մեր պլանավորումն էր։ Հետաձգման սովորության հաղթահարում, այսինքն են, որ ասում ենք ամեն օր սենց մի բան նպատակ ենք դնում, մեկ էլ ասում ենք դե լավ, այսօր չեղա վաղ կանեմ, դե լավ, այսօր հոգնած եմ վաղ կանեմ, դե լավ, այսօր սենց չեղա վաղ կանեմ, մյուս օրը կանեմ ու այսպես այդ սովորությունը ինչպես հաղթահարեք։ Այս գրքում նաև է դա նկարագրված վճռականությունը, այն որ այսօր խոսեցինք համառության մասին, հստակ որոշում կայացնելու մասին, հավատը զորացնելու համար, ուղեղների խմբի զորությունը, ես էլ ասենք, որ մի քանի հոգով կարան շատ մեծ գաղափար իրականացնեն։ Մի խոսքով, այստեղ սուբլիմացիայի գաղտնիք, ենթագիտակցություն, կապող օղակ, ուղեղը մտքի տարածող եւ ընդունող կայան եւ 13-րդը 6-րդ զգայարան դուր դեպի իմաստության տաճար։ Սրանք 13 սկզբունքներն են դեպի հարստության տանող ճանապարհին եւ այս սկզբունքները մանրամասն ուսումնասիրելով ամեն մեկը կարա գնա դեպի իր հաջողություն, դեպի իր նպատակների իրականացում, այնպես որ խորհուրդ կտամ անպայման կարդաք այս գիրքը, ուսումնասիրեք այդ սկզբունքները մանրամասն, ինտերնետով էլ կա, ինտերնետով կարող է ռուսեն, հայերենը չգիտեմ կա թե չէ, ռուսեն տարբերակով Думай и богатей, Նապոլեոն Խիլ, կարակ գտնեք, լսեք, ուղղակի կարդալը մի ուրիշ բան է, լսելը մի ուրիշ բան է, որովհետև կարդալով աչքը տեսնում է, դու նշումներ ես անում, ես օրինակ ամբողջ գիրքը սենց իմ մոտ նշումներ արած է, որ գծել եմ տակերով, հետո վերանայելուց այս գիրքը կարիք ունի մի քանի անգամ վերընթերցման, որովհետև այնքան կարևոր է ինքը, որ անընդհատ սենց մի քանի անգամ պետք է վերընթերցել ավելի խորը այդ բոլոր բաները իմաստը իրա հասկանալու համար։ Դե ինչ սիրելիներս, եթե էլ հարցեր չունեք, եթե ձեզ ամեն ինչ պարզ էր, եթե ամեն ինչ Լիլիթ ավտորյանը մի հատ կրկներ։ Ինչը։ Անունը Думай и богатей, Նապոլեոն Խիլ։ Նապոլեոն Խիլ։ Լիլիան, Հա, Արմին ջան։ մերսի այսօրվա եթերի համար մի հատ երեխու հետ մի 10 րոպե շփվի ու ինչ կլինի մի հատ բան, էլի գրանցումների հետ կապած կաբինետը փոխել են, էլի։ Հա, մենք վերջացնում ենք արդեն։ Եթե հարցեր չունեք, ամեն ինչ եթե պարզ էր, շնորհակալություն բոլորին, ովքեր ներկային, հուսով եմ այսօրվա մեր տրեյնինգը որոշ չափով կփոխի ձեր կյանքի ընթացքը, ձեր նպատակները դնելու
ուղին, ոնց դնեք, որ ճիշտ լինի, ոնց դնեք, որ ավելի արագ հասնեք, ոնց դնեք, որ ավելի հեշտ լինի ձեզ համար։ Հուսով եմ օգտակար էր այս ինֆորմացիան ձեզ համար եւ կարևորը ստանալը չի, կարևորը դրա կիրառելն է, որպեսզի ցանկացած ստացած գիտելիք դուք կիրառեք եւ կիրառելու արդյունքում արդեն արդյունքը բնականաբար շատ ավելի լավը կլինի, շատ ավելի մեծ կլինի, դուք էլ ձեր հաջողություններին ավելի արագ կհասնեք, ավելի մեծ հաջողություններ կգրանցեք։ Ընդհանրապես կյանքի բոլոր ոլորտներում, սա չի վերաբերում մենակ բիզնեսին, չի վերաբերում մենակ ասենք ինչ-որ ընտանիքին եւ այլն, բոլոր ոլորտներում այս ամեն ինչը կիրառելի է, որովհետեւ դուք նպատակ դնում եք եւ ընտանիքի հետ կապված, եւ ձեր բիզնեսի հետ կապված, եւ չգիտեմ, տարբեր ձեր ցանկությունները, ձեռքբերումները, այդ ամեն ինչը լրիվ անհատական ամեն ոլորտին վերաբերում է։ Դե ինձ սիրելիներս, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ մեր հաջորդ թեմայով։ Լավ եղեք, ձեզ բոլորիդ մաղթում եմ բարի, հաջողակ ու շատ լավ օր։ Առայժմ։ Մերսի Լիլիա ջան։